Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմեն Աբրամյանն ու վարչապետ Կարնիկ Սարգսյանը մասնակցեցին Լեոնիդ Ասկալթյանի անվան հուշամեդալի հանդիսման արարողության։ Ստեփանագերջ ժամանած Արեմտյան Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի հավաքականը։ Թուրքիան եւ Ադրբեջանը Նախիջևանի տարածքին զորավարժություն կկատարեն։ Արցախի մեջ մեկնարկել է Քոնիֆա Արցախ 2019-ի ֆուտբոլի առաջնությունը։ Ջավախքի Թիլիսի գայի մեջ տեղի ունեցել է շախմատի առաջնություն։ Հայ սակրավորները կշարունակեն իրենց մարդասիրական առաքելությունը Սուրիո մեջ։ Այսօր երեխաներու իրավունքներու պաշտպանության միջազգային օրն է։ Մայիսի 30-ին Էջմիածնի մեջ ազատագրական բանակի հիմնադիր Հովսեփ Հովսեփյանի եւ ազատագրական բանակի հրամանատարի դեղեկալ քնթաբեթ Վոլոդի Ավելիսյանի նախաձեռնությամբ տեղի ունեցավ Լեոնիդ Ասկալթյանի անվան հուշամեդալի հանդիսման արարողությունը։ Թիմելով հավաքված հյուրերուն Հովսեփ Հովսեփյանը նշեց, որ բարգևը կհանձնվի Արցախյան ազատամարտի մասնակիցներուն եւ անոնց, ովքեր հավատարիմ են Լեոնիդ Ասկալթյանի պատգամին՝ Միացյալ Հայաստան ունենալուն։ Հուշամեդալներ հանձնվեցին ազատամարտիկներուն, զոհված ազատամարտիկներու հուշամեդալները հանձնվեցին անոնց ծավակներուն։ Արեմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրամյանը թիմելով ներկաներուն հայտարարեց, ազատագրական բանակի յուրաքանչյուր անդամը իր մեջ կգրե Լեոնիդի ոգին, մեկ մասնիկը եւ անոր պատգամը, եւ ինչպես պատգամեր է Լեոնիդը իր ոգի մեկ մասնիկը կդանին Արեմտյան Հայաստան ազատագրելու։ Հովսեփ Հովսեփյանը բարգևադրեց նաև Արեմտյան Հայաստանի վարչապետ Կարնիկ Սարգսյանին, նշելով, որ այն ճանապարհը զորքը ձեր էր հրամանատար Ասկալթյանը, այժմ մեծ պատվախնդրությամբ կկատարե վարչապետ Սարգսյանի կարույցը, օրագարկի վրա պահելով Արեմտյան Հայաստանի ազատագրման հարցը։ Իր շնորհակալական խոսքով վարչապետ Կարնիկ Սարգսյանը վերահաստատեց, որ այս հուշամեդալը վկայություն է, որ պայքարը թեր կշարունակվի։ Ստեփանագերդի մենք ենք մեր սարերը հուշարձանին մոտ օգոստոսի 30-ին թիմավորել են Եվրոպայի առաջնության մասնագից Արեմտյան Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի հավաքականին։ Արցախ պրեսի տեղտակցի հաղորդմամբ Քոնիֆայի գամավորականները ֆուտբոլասեր հասարակությունը Արցախի Հանրապետության գրթության, քիտության եւ սպորտի փոխնախարար Միքայել Համբարձումյանի գլխավորությամբ թիվով 5-րդ ֆուտբոլի հավաքականին Արցախի մուտքին թիմավորել են զապողություններով, աղուհացով մատուցել են ավանդական ուտեստներ եւ հայկական քինի։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրամյանը մեր հետ զրույցին ասել է, որ իրենք հերթական այցով գրգին Արցախ կգտնվին։ Անոր խոսքով Արեմտյան Հայաստանի ազգային խորհուրդը ստեղծվել է Շուշիի մեջ 2004 թվականի դեկտեմբերին։ Իրենք կպատրաստվին անպայման այցելել Փերթաքաղաքը։ Անընդ կձևավոր Քոնիֆայի Եվրոպայի առաջնությունը եւս խթան կհանդիսանա, որ Միացյալ Ասկերու գազմագերբության մոտ Արցախը մշտական ներկայացություն ունենա։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարնիկ Սարգսյանի խոսքով ալ Արցախի մեջ Քոնիֆայի Եվրոպայի առաջնությունը անցնելը կարևոր նշանակություն ունի համայն հայության համար։ Նախիջևանի տարածքին հունիսի 7-ին 11-ի ինգա ժամանակահատվածին պիտի մեկնարկի թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժություն։ Այսօր մասին կհայտնի Թուրքիո պաշտպանության նախարարության պաշտոնական գայքը։ Զորավարժության անվանումն է «Անխզելի եղբայրություն 2019»-ը։ Զորավարժությանն առաջ երկու երկիներու զինվորները իգթիրի շրջանին գազմագերբերեն թրոշակներու փոխանակման արարողություն։ Թեփքի վայրեն եղած լուսանգարներուն կնկատվի նաև Արարատ լերը։ Արեմտյան Հայաստանը գտադաբարդ է Թուրքիա եւ Ադրբեջանի կողմէ միջազգային իրավարար վճիրներու ոտնահարումը։ Նախիջևանը Արեմտյան Հայաստանի անկակտելի մասն է եւ որևէ կորձունեություն այդ տարածքի միջազգայնական անօրինական է։ Հիշեցնենք, որ 1917 թվականի դեկտեմբերի 29-ին խորհրդային Ռուսաստանի ժողովկոմ խորի կողմէ ընդունված Թուրքա-Հայաստանի մասին դեկրետով ջանցվեր է Թուրքա-Հայաստանի հայության ազատ ինքնորոշման իրավունքը, ընդհուպ մինչև լիակատար անկախություն։ 1920 թվականի հունվար 19-ին Փարիզի վիաժողովի ժամանակ թաշնագից դերություններու քերակույն խորհրդի կողմէ դեֆակտո, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սանրեմոյի վիաժողովին դեյուրե անջանցվեր է որպես անկախ եւ ինքնիշխան պետություն։ 1920 թվականի նոյեմբեր 22-ին Ամերիկան Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրով որոշվել է հայ-թրքական սահմանը։ Գարինը Արեմտյան Հայաստանի մայրաքաղաքն է, որն աջանցված է թաշնագից երկիներու կողմէ։ Արցախի մեջ մեկնարկել է Քոնիֆա Արցախ 2019-ի ֆուտբոլի առաջնությունը։ Հունիսի 1-ին Արցախի 4 քաղաքներու մեջ իրարութեմ գմրցին մասնագից թիմերը, ֆուտբոլասերներուն բարգևելով անգրկնելի դպավորություններ։ Այդ ֆուտբոլային դոնին անմասը չէ նաև Արեմտյան Հայաստանը, որուն հավաքականը պիտի մրցի մրցաշարին։ Ամեն օր մեր եթերով կներկացվի խաղերուն օրաքիրը՝ օրվա խաղեր ու դեսությամբ, ուշագրավ թրվակներով, թարմ լրատվությամբ եւ հետաքրքիր հարցազրույցներով։ Միասին մասնակից դառնանք Արցախի ֆուտբոլային դոնին։
Մայիսի 28-29-ին Ախալքալաքի Թիլիսկախյուղին մեջ տեղի ունեցել է ջադրագի մրցաշար նվիրված Վրաստան ծնված ջադրագի Ախոյաններուն։ Մրցաշարին կմասնակցեին տղաներ և աղջիկներ Նինոց Մինթայեն, Ախալքալաքեն, Սաթխայեն և Թիլիսկայեն։ Մրցաշարի հովանավորն էր թիլիսկացի բարերար Փիլոս Մանուկյանը։ Մրցաշարի բացման ժամանակ ավանդյութի կազմակերպիչները ու մասնագետները այցելեցին Թիլիսկայի Սուրբ Սարգիս եկեղեցի։ Օրհնությամբ արարողութենեն հետո ջադրագի դպրոցը ներս սկսեցավ մրցաշարը։ Մրցաշարին կմասնակցեին տղաներ և աղջիկներ ու 3 խումբ։ Մասնագետներուն դրվեցան հավաստակիրներ, իսկ հաղթողներուն վկայականներ, մեդալներ և հուշանվերներ։ Սիրիո Հարաբական Հանրապետության մեջ մարդասիրական առաքելություն իրականացնող հայ մասնակիցներու խումբի սակրավորները կշարունակեն իրենց մարդասիրական գործունեությունը, որը ուղղված է Սիրիո մեջ խաղաղ և բնականոն կյանք հաստատելուն։ Հայկական առաքելությունը բարձր մագարտակով կիրականացնե իր ամենօրյա աշխատանքը և այս պահին ականազերծած է մոտավորապես 30,000 քառակուսի մետր տարածք։ Մարդասիրական խումբի բժիշկները թերապևտիկ և վիրաբուժական բնույթի բուժօգնություն ցուցաբերած են պատերազմի արհավիրքը հայտնված հարյուրավոր սիրիո քաղաքացիներու, որոնք մինչ այդ պահը զրկված էին որևէ բժշկական օգնությանը։ Ամբողջ աշխարհով, ինչպես նաև Հայաստանի մեջ հունիսի 1-ին կնշեն երեխաներու իրավունքներու պաշտպանության օրը։ 1925 թվականին Զվիցերիո մեջ տեղի ունեցավ երեխաներու բարեկեցության համաշխարհային համաժողովը, ուր հունիսի 1-ը աստարարվեցավ որպես երեխաներու պաշտպանության միջազգային օր։ Երեխաներու իրավունքներու պաշտպանության վերաբերող բազմաթիվ միջազգային փաստաթուղթերը ստորագրված են, որոնց մեյեն 1955-ի ՄԱԳ-ի գլխավոր ժողովի կողմից ընդունված երեխայի իրավունքներու հռչակագիրը և 1989-ի երեխաներու իրավունքներու մասին պայմանատրությունը, որով ըստ էության երեխաները համարվեցան խոցելի հատուկ խումբ։ Հայաստանի երեխաներու իրավունքներու մասին պայմանատրությունը վավերացուցել է 1992 թվականին, որ մեյետ 1996 թվականին ընդունվել է երեխայի իրավունքներու մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Այդ օրը Հանրապետության տարբեր մարզերուն, ինչպես նաև մայրաքաղաքին մեջ բազմաթիվ միջոցառումներ կկազմակերպվին։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Եսիմ Անուշ Հայաստանի ստեղծագործությունը։Ես իմ անուշ Հայաստանի արևահան վարն եմ սիրում, մեր հին սասի ողբանևը լասակումած լարն եմ սիրում, արնանեմ անծաղիկների ու վարդերի բույրը վարման, ու նայիյան աղջիկների հեզ աջկում վարն եմ սիրում, ես աչկում բարեն սիրում, արնանման ծաղիկների ու մարդերի բույրը վարման, ու նայիրան աղջիկների ես աչկում բարեն սիրում։ Սարովակյան ողջական դարբերը կներկացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժնական գայքեջեն։ Մնացեք խաղությամբ։